Բարև։ Մարդկությունը մի շատ հետաքրքիր բառ է մշակել, որպեսզի բնութագրի մեր բոլոր վախերը։ Ֆոբիա։ Ես գիտեմ դու ինչ մտածեցիր։ Կլաուստրաֆոբիա։ Հա, հաստատ կլաուստրաֆոբիկ ես, չէ՞, կամ առախնոֆոբիա։ Օրինակ ես առախնոֆոբիկ եմ, ես վախում եմ սարդերից։ Բայց կա մի հատ ֆոբիա, որը մենք բոլորս ունենք, որի մասին ուղղակի չգիտենք։ Նոմոֆոբիա։ Դա վախն է կորցնել սեփական հեռախոսը կամ ապրել առանց դրա։ Արդեն դու դա գիտես։ Ծափարություններ Լևոնին Սարգսյան։ Ինչպես ես։ Քիչ եմ հուզված եմ, գոշ ջան։ Ես կասեի լարված։ Լարվա։ Ու մի քիչ չափ։ Նույն կոլոտն եմ, հուզված չի փոխվում կյանքում։ Դրամատերվացությունը նման հաղորդման ո՞նց է եղել, որ ասել ես բա ինչ։ Հեռախոսը ինձ մի հատ բանա, որ թող սաղ տենան։ Նախ որ դու ինձ զանգեցիր, ասացիր հաղորդում կա, հյուր եմ ուզում քեզ կանչեմ։ Ես քեզ եթե հիշում ես, ասացի քո այդ ամենտեղ կինի կարող բացի կորնը։ Ես դից մի հատ բան հասկանում եմ։ Բարի, ես հասկացել եմ հա ֆորմատը։ Ես ինքս ինձ պատկերացնում եմ կոդերում, չեմ տա իմ հեռախոսը այս աշխարհում ոչ մեկին։ Երկու բառով քեզ հիշացնեմ խաղի կանոնները։ Քո հեռախոսը 15 րոպեով գտնվում է իմ եւ բոլորի դիրապետության տակ։ Ես 15 րոպեում ինչ ուզում եմ, անում եմ քո հեռախոսի հետ։ Եթե դու դիմանում ես իմ կտանքներին, առավոտյան քո վիվարո հաշվին դու տեսնում ես 100 ամն դոլար։ Ես կարամ ասեմ, ես ստոպ եմ ասում։ Դու ցանկացած բայ կարա ստոպտաս, բայց քեզ իմանալով դու այդ պտուղը չես։ Այո։ Հա։ Գնացինք։ Գնացինք։ Անցել է այդ։ Արամո ուննան։ Արամո իմ ընկերն է։ Հա, ինչի՞ց եք խոսում իր այդ։ Քաղաքականությունից։ Քաղաքականությունից։ Այո։ Քաղաքագետ է Արամոն, շատ հայտնի։ Այն մարդանը ո՞նց էր, որ շատ գովազդ իրան արեց։ Այն որ սա դուսը տեսնում են գովազդ։ Արզականյան։ Ախ, վերես։ Արզական ցանը 3 մայթ փողը տվել։ Մայթ։ Իրան չընտրես։ Զիրանով, ավահե Զիրանը։ Ավահե Զիրանը։ Ախպերես։ Ումնս ձև կա մտնեմ։ Լիլի Մորտոյի տեղը։ Քիսա Տյումենի։ Չէ, չէ, չէ։ Քիսոն ու Տյումենի չի բռնում իրար այս տունը։ Վաղովա։ Հենց Արամոնը զանգեց։ Հասկացա քեզ, հենց հիմա վերցրու ու թեման շարունակի։ Ալո։ Ալո։ Հա, ախպերս, ո՞նց ես։ Նորմալ, ի՞նչ ես գրել ճոկին։ Ապա ասում եմ 3 մանեթ տալիս են Արզականյանի համար։ Հա։ Տիգրան Արզականյանի։ Որ դիտա։ Ասում են, որ դու իրան չընտրես տիպը, էլի ճոգիր։ Ահա, սուցե, եթե ոչ ես ինձ ասում, մի քիչ Չեմ գրել։ Չէ, կապ ունենլա չես, գիտեմ դու փողի կարիք ունես, դրա համար ասացի էլի այդպես։ Ես փողի կարիք չունեմ, ցավոք։ Սա ոչ ունես հակածը տեսել ես։ Երեք դեպքում է քաղաքականը բանը տեսել։ Ասա ոչ ունես հակածը տեսել ես։ Ապա բայց նորմալ շորեր բան են կարաս առնես, հա։ Արի հիմա հանդիպենք։ Ես հիմա մի հատ տաներովքի գործ ունեմ, բրցնեմ ու հանդիպենք։ Բայց անկերը կմա։ Սիա, սիա։ Օ, WhatsApp-ը բաբշե пассив։ WhatsApp-ը բաբշե пассив ես, пассив ես ընդհանուր։ WhatsApp։ WhatsApp։ Վարուժը Blacklist-ի վարուժն է։ Այո, այո։ Չես ուզում Target-ը թիմը հաղորդում ես։ Ցողուն իմ բժիշկ ընկերներից։ Հասկացա։ Իսկ ինքը պլաստիկ վիրա, պլաստիկ վիրաբույժ ուզում եմ երկարացնեմ։ Ինչ կառաջարկես։ Առաջարկում եմ դու երկար ես, ինքը ավտոմատ երկար է։ Դեմայ մեջ ինչ թող ինքս դիտեն հստացած, այնպես այնպես պատասխանեց։ Հաստատ պրոտեինը չոքնեց։ Արա վախերս չի ապա արդեն 7 պլյուս եմ վերցրել։ Խափում ես ապա։ iPhone 3G-ի ակը։ Այդ մի հատ գրուպա բաց են կոչի ախպերես։ Ա չէ։ Արի ավելացնենք Սարգսյանին, Լուսինե Ադամյանին, Լիլի Ֆլուտ ու Ինգա Աբաջան։ Աունը դնենք։ Գրեք գրի չկարդալ։ Աունը դնենք Division-ի։ Ու գրում են։ Քրի դվիշկա։ Ախպերներ։ Մարտա 5 գցում եք։ Գնանք ցույցի։ Շատ ցույցի։ Գնանք ցույցի։ Իմը կարմիրը։ Հա, գիտեմ, որ քոնը կարմիրը։ Իմն էլ կապուտը առավոտները։
Ուսինապտեն ագելա մորտ էլ։ Մորտ էլ։ Արա։ Կերել են։ Հա, ես այդի շարունակում եմ սպասիս, դե գրկում եմ աղբերս։ Ում։ Էլենան է Միևի մի ժամից կպրծնեմ, էլի։ Ես մոտավոր երկուսին։ Էխ, լավ։ Не поняла. Նկարեմ տնաս։ Օրա, չէ, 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 չէ։ Աբա եթե ես կարում ասեմ ստոպ։ Երբ ուզես, հա։ Ես էլ, լավ։ Բայց մենք էլ զանգում ենք։ Դու շատ կոմֆորտ ես արդեն մնացում Messenger-ի մեջ, այ Viber-ը։ Քանի հատ ծխենք միջև քո Viber-ը բացի։ Պրիկոլ Լապշինյան, սա վկուսը մի оправданных надежд и лжи։ Ես կարքի հումորներ եք սկսել դզի, ճմենից հետո։ Ինձ ուղարկել էին։ Հա, կամ ես կարքի։ Օ, դոկտոր Զլով։ Օ, եթե իշմ ես կինո Full House-ի համերգների ընթացքը։ Դու գնացել ես Full House-ի համերգներին, չէ։ Բայց դա ֆոտո, պրոստը ճամփա։ Պրոստը գնացել լոս ճամփա հետ եմ եկի։ Միջև Instagram-ը դբացումը լողանում ես, լավ։ Ղազար մոս, ղաֆո, եւ ստենդափ, եւ մոնտաժ, եւ բրո։ Օհո։ Ախպերս, դու ծանոթացել ես աղջկա հետ, իրան խափե ասել ես, որ դու շատ բոյով ես։ Ասա թո ինքը ուղարկի քեզ իր ոտի նկարներ։ Ցանկալի շորտիկով։ Ալյան։ Եվ պրիվետ։ Պրիվետ։ Ոնց ես։ Ուրեմն այդ աղջկա հետ ծանոթացել մի քանի օր առաջ գլու։ Էդ բայց ավելի մանր ասաց։ Ահա։ Համաները փոխանակվել են, այսօր գրեց էլի այտենց։ Հիմա նենցա ասում եմ այս վիզուալ կոլոտ է սերվում, բան ասում չէ, բան ինքն է այս սոցիալ կոմ։ Հա։ Ապա մոտոշում նայ, լուրջ էլի։ Բանա պետք, ասում եմ շորտ, ոտը տիպը նկարի, ջոգիր, դու իմը շորտիկով ես։ Հա։ Բոյ է, էլի ոտերի բո։ Բոյ։ Բոյ ես բոյ, ոտը, ոտերը նկարես երկու հատ։ Ահա, ասեցի։ Ապենա ինքը ասա թաթուղած։ Հա, նա ինքը դեմից ասի ոնց որ նկարներին անցանք բաման, ինքը իր ոտեր ուղարկեց, ասա ոնց որ ինքն է հիմա անձի ա ուզում որ բացանեք վերև կամ։ Մենակ ոտեր ուղարկեց։ Մենակ ոտեր։ Մենակ ոտերը, հա։ Դու ուղարկել։ Հիմա ասա հիմա ուղարկել։ Բայց հիմա ճիշտ է, չհամատացի, բայց շարունակ։ Մենակ քո հիմա մենակ քո ոտերի հատվածն ա պետք, կյանք վրազա էլ, հիմա չաթից դուս չգա։ Ասա բոլորը դասից, այսպես բարձեք ուղարկեք։ Լավ, ես քեզ շնորհավորում եմ, դու ուղղակի փայլոն դիմացար ամբողջ խաղին։ Դու առավոտյան կարաս դու քեզ քո Vivaro-ի աշիվ ընդեղ կա 100 ամնա դոլարին համարժեք հայկական դրամ։ Հուսով եմ դու նորից կգաս ես հաղորդման, օրինակ ինձ վաղը կարաս գաս ես հաղորդմանը, քո այդ հավես էր, քեզ շատ մերսի։ Քեզ էլ մերսի, լավ բան եք մտածել։ Իսկ մենք դիմավորում ենք մեր հաջորդ հյուրին, ով վստահ եմ, շատ վստահ եմ, որ Իրանից ավելի քիչ է դիմանալու իմ կտանքներին։ Դիմավորեք։ Ծափահարություններ Իրինային Այվազյան։ Hello. Hello. Irina, how are you? Fine, thanks. I'm very nice. How are you? Մուրացել եք ասել, okay. Ha. Yeah, good, good. Oh, good, best of the best. Լավ դու։ Տրավադրություններ։ Շատ լավ։ Գնացես մի քիչ տեստում եմ։ Մի քիչ քնածեմ, բայց ճիշտ ժամ ա։ Ha. Բայց նես չի որ տակից չեմ հելնի գոշ ջան, նենցա որ արդից չօգտվես։ 15 րոպով կարողսա գտնում իմ դիրապետության տակ օրիենտացում, ես իր հետ կարող եմ անել ինչ ուզենամ։ Դու կարող ես խաղը կանգնեցնել ցանկացած պահի, բայց եթե ոչ, այսինքն եթե դիմանաս ամբողջ 15 րոպեն առավոտյան, իսկ քո Vivaro հաշվին դու կտեսնես ոչ ավել, ոչ պակաս 100 ամնա դոլար։ Ինձ ասա քո password-ը։ Հա, ասեմ, բայց դավա իր տեղերով փոխվենք նոր էլ։ Ցիրուն կողմը դա չի։ Կողմից ցախնի։ Աջ կողմից լրիվ ուրիշ մարդ եմ, ցախ կողմից լրիվ ուրիշ։ Արի, լավ, արի։ Ապրես։ Պատրաստ ես? Այո։ Պատրաստ եմ, պատրաստ ենք։ Գնացինք։ Ես ամենաշատը առաջինը միշտ սիրում եմ մարդկանց հեռախոսը քչփորելուց նայեմ իրենց նկարները։ Ռեֆլեքս ասես բաները տեսնելու ջունջեր։ Արի գիտես ինչ անենք, արի մի անգամից բարձրանանք կոֆորների ամենավերև, ընդդեից իջնենք։ Արի։ Ահա, ով հեռախոսը պահելով կարացել է քնի, բրավո։ Այո։ Ու ինքը նաև գնում է գետնին։ Հեռախոսը բաց։ Սա կոտա։
Görürsün abi. Çe. Ay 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 inkna tatlı kız. Müşteri. Zahina. Ay ay. Müşteri. Ha. Da. Nasıl kötü? Jacuzzi. Кстати, я հորակնոց տունն է։ Ես ինգրեդիենտներից հետ կանքում եմ սենսոր ճամում եմ, ունեմ jacuzzi շամպայններով ու Ես կարամ թողեմ, ասենք հանդիսատեսը հանգիստնայի ու մենք Գոր։ Ես ինչ ես նկարել ոդկի։ Ես չեմ նկարել, բայց ողբոր։ Ո՞, ես ճիշտ եմ հասկանում։ Գոր, ասես։ Ես երկար։ Ես ինչ ես ասում։ Բայց սենց երկար։ Գոր, ես մոսերի չդնես։ Բոլորս մեր կյանքում ունենք իդավն ու դալյոնների պապկա։ Ես միշտ ջնջում եմ կստացի։ Սկրիտի է։ Չէ, էսի չէ։ Իսան։ Արմեն Մակարյան, Գիրովիճը ո՞նց ես։ Ինչի՞ ես գրում Ինդի Իրանա ջան։ Ինդի ինչի՞ գրես գրում։ Դուրջ ես ասում։ Բայց ես ի՞նչ ծաղիկներ ավարտում ես որտե՞ղ։ Որտե՞ղ ավարտել եք ո՞նց։ Արմեն քեշի ուղարկել։ Ես տեսա որ բանաստեղծություն էր ինձ ուղարկել։ Արմա դիրը նկարն ենք։ Ու միասին որոշենք դե ինչ ենք ուզում գրել։ Ինքը շատ լավ նկար ունի, մի հատ կարաս փոխես ցույց տամ։ Ուրեմն։ Չէ, փոխի, չէ, չէ, փոխի։ Փոխի, մի հատ էլ փոխի։ Ահա, դրանը մատանում ու նկար։ Նայ, նայ, նայ։ Աշակելը լավ է։ Մենակ, դիա մենակ դերասանի նկարը դրել են, այ, ստե նորմալ է, ստե ինքը չի։ Արմեն։ Ես հասկացել եմ։ Որ ուզում եմ քեզ։ Հələ այսքանը թողենք, ինքը կմտան այդ թող այդ սաղ մարսի։ Լուսինա Վանեսյան, ապրես կյանքս, այս ինդիվիդուումի Լուսինեն, հա։ Անտաղանդների օբյեկտ։ Սիրո Գասպարյանը գրելա։ Ողջույն, քնել չի լինում։ Սիրո Գասպարյան։ Քնել չի։ Եթե ես աղջիկ լինեմ, ես չէի պատասխանի դրան, իսկ դու ո՞նց ես պատասխանել, այսինքն ավելի ճիշտ ես պատասխանել։ Հենց հիմա պատասխանում ես, ի՞նչ ես պատասխանում։ Հիմա դու ես հենց հիմա կպատասխանես։ Հենց հիմա պատասխանում եմ, ի՞նչ պատասխանենք։ Կոմենտներում գրեք, թե ի՞նչ պատասխանեք։ Մենք կսպասենք։ Իսկ եթե լուրջ։ Բարև սիրտ։ Ինա կամից Ինա ջան, շնորհավ օրը այս ճապճերա։ Ա, կստացի Քիշիշնա։ Ինչա։ Իրականի աստղատան տնորին նակա։ Հասկացա։ Մարտի 8-ի շնորհավոր, մերսի շատ ձերն են։ Քուչի փլեփլա։ Լավ ես, Եղոն գրելա դու ամեն ինչ կարաս։ Արի գնանք, լավ ես, Եղոն։ Գրել լավ ես, Եղ։ Լավ ես, Եղ։ Так, քո WhatsApp-ը Դալբայո Պրաչիա։ Իրինե ջան, լավ էլ ինձանից ինչ գեղեցիկ այդ ցավը տանեմ, բայց դու փայլում ես ճկնախ ու մի թերը գնա։ Երկարացնում ես։ Հիմար։ Արի հանդիպենք։ Ուրիշով մոքիր խոսացել եմ, չէ՞ այդպես օքեյ է, գրացակիցը մեջերով ընթացքի։ Իրավաբանական հարցեր ունեմ, քննա, իրավաբանակ ստաց։ Լսի։ Ոհ, իրան կարող է չեք։ Ուզում եմ բիվշիջ դատի տամ։ Իմջայլը, ալով չեմ ասի։ Իմջայլը զդ արդեն գրել է։ Մի 2000 մայթ բռնենք։ Ոայ ապրես դու էլ ինչ կա չկա, գործը լավ է։ Ահա։ Սարքերի մեջ եմ։ Կարո՞ղ եք ազմակերպես մի քիչ փոփոխանցի։ Տիգրան ջան։ Ինչ։ Ճոկել եմ ձեր խավերը։ Ինչ է, ճոկել եմ ձեր։ Ինքը աշկի ճոկել ավելին քան պետք էր իրինը։ Արի գնանք Telegram։ Telegram-ում հիշում եմ անօրինական ոչինչ չկա, միշտ կա։ Սուտակոս էլ խապում է շտապում ինձ ասում։ Հա, հասկացա։ Ո՞։ Ոայ, ինձանից մեմա։ Քեզնով գիֆ կա։ Գիֆ ասարկել, չգիտեմ ինչ են դրանք ցիկը։ Ուժս, Mr. J, ո՞վ է Mr. J։ Չգիտեմ։ Հնդիկները դա խոսում։ Ինի որ ընկեր չունես, նորմալ է, պարտ դիր չի հնդիկներին տաս ազատություն։ Ես քեզ ասում եմ։ Դե չէ, կարող է։ Human, hey, are you there? Beautiful. Who is it? Beautiful, ինչ ա եղել, ինչքան ա պետք։ Ինչքան ա պետք։ Ինչքան ասենք։ Ձերը գրելա кайֆը պատես լուծնում։ Դե լուրջ ես ասում։ Լուրջ, լուրջ։ Լուրջ, լուրջ։ Հատա գրենք։ Մի հազար անգամ գրիկը գրես հեռախոսից կախել։ Ինչի՞ համար։ Ինչ ա եղել, ինչքան ա պետք։ Ինչքան ա պետք։ Ինչքան ասենք։ Ժորժ ջան, որ պատկերացնենք ում հետ է, ումից է հիմա ինքը գումար ուզում, այս տաղանդը շատ տղայից, ում ես ինքս շատ հավանում եմ, կներես հազար անգամ հաղորդումս այդպես։ Հայրանից։ Մենք հենց հիմա ինչքան գումար ենք ուզում։ Ինչքան ենք ուզում։ 5000 դրամ։ 5000։ Այո։ 1000։
Մտամ 500 բարդկեմ, 500-ը վերցնում եմ, որ տաքսի փոխտա։ 6.5 էլի։ 6500 էլի։ 6250։ Հա։ Բիվշի դիկոին, դիկոին բիվշի։ Հա։ Էս է զուանս։ Այո։ Մարքին ընկերոջ ընկերնամ։ Հասկացեք ես։ Ես երախոս վիրուսը անկերույս մի հատ բան ադրել մեջ, եթե վիրուս լինի, աս երախոս տենց ասում է վիրուս է, ինքը, կել, գրել է կել, իրավանը գրել է կել, իրան հասնում է, Instagram, Instagram, ինչ է բերում կան յուս վիդում, ես կարամ սենց ուղակի թեք եմ գոտել է, որ նայք, տեսնեք, իրի նաև այզանի նյուս վիդում ինչ է բերում, սրտիկ, վաո, վաո, ստակարլա կոմենտ գրել եմ այդ, բայց, Go, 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 Кочарян. Привет, ты просто королева. Привет, красотка. Привет, красотка. Ти ангелочек. Ти ангелочек. Слушай, братан, сколько она на карнере на экно? Али на экно? Просто чем карцем? Оп! Ох, сильно я вас чарку. Մեր կերկու իրեք, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, աղբոր տրամադրությունը լավում։ Հաղթեց կեզ։ Գնացինք։ Արմենի նամակները հետ վերցրում։ Պրիվետ, մոյ պրինց։ Շնորհակալ եմ իրին, շնորհավոր տատրվով մարդ, մենակ ստորի, ծակո, եվ որ կնուկ, ո, ո, չէ, ստոպ բեբի, այնյատ, որպեսի ժողորդի երկը չտեսնեն, ինչ պերի պիսկ այլ, այլ, այս ենցոտ ինչոր, այս ենցոտ, չէ, կանգնենք, չէ, ես չենք լսում ենք իմա, հանգիս տեղ, ու գրենք Գևորին, գրմենք Գևորդ Մկրտչյանին, չենք Գևորդ Մկրտչյանին չենք գրում, Գևորդ Մկրտչյանին գրում ենք, չենք գրում, լուրջ չենք գրում, գո, ես իրականում, քեզ մի բան էի ուզում ասեի, Կոչ, հենց հիմա, որ գրես կբարձրան, կիչնի այն պերեպիս կա է, առակ դես դիրով, հիմա, որ կրվում էր, իշեք էիչ, չէ, մի բարդ կարիքնի, բարև, ես կեզ իրականում մի բան էի ուզում ասել, Պսիքներիտ մեջ ինչ ուրես լիսնում, մենք բաժանվել ենք, որով հետև, ես հավանում եմ, չէ, աղջիքների, հան աղջի ավատը, աղջի ավատը, լով, բենին ավետիսյան, չէ, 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 լիա, չինում կներես, շուտ զանգի, լիայի հետ ենք ես ախոսալում, եվ որ արսում է խաղես կրվել, չէ, լավ չէ, սպասի, ու կոպիտ էր, չէ, տխոսում, կոպիտ խոսում, ռավա, չէ, պենիս դա, կոր, լրիվ լուրջ, ասը մի մացի, բանում ես ասելու, ասը, լուրջ հիմա Քրիստինեն, Քրիստինե Եվրանին հենց հիմա գրում ենք, քո երկերը քեզ դզում են, մենակ անկեղծ, օբանա, օբանա, պրինցը գրել է, օբանա, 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 ումենիշ ծենիտ խարոշ է, ումենիշ ծենիտ խարոշ է, ումենիշ ծենիտ խարոշ է, արի մեկ ես խալ գրենք, բապշե հետ նախ չի ճոգ է, ումենու ծենիտ խարոշ է, դա կան եշնի, դա կան եշնի, մեզով անդե պատասխանը, պատասխանենք ու անցնենք անկեղծ զանգ բաժնին, օք, բա, Գևորը քո պրոստը քո զայլին չունի ճոգում ես, կյանքը կերել ես տողում երկու տա� Չէ, չեմ ասում։ Արդուն եք ես գրեց օգ, բապշե։ Ոգ պակա, բոլորը ես գրում են ոգ պակա։ Ես շատ լպրոծ եմ։ Իրինա, կեզ ես պատրաստել եմ մի ուլտրա հետաքրքիր զանգ, զանգի, միտք է ենա, ժորջան, վես իմա ավակում եմ Իրինա համոզում ես, որ քո գումարը հենց հիմա նստասնիք ես, թե չէ դու Սյոմկի էլ չես գալու, դու իրան պետք է համոզես, որ հենց հիմա քո գումարը նստասնիք ես, ոչ որ նստասնիք ես, պարձվի կենց հեշտ է իրականում, այո, բարև, բարև, Իրինան ավոնց ես, բարև, � Լսի զանգում եմ Արամին անհասանելի է, մտացեցի կարողա քո հետ քննարկեմ, տենց լինի էլի, ինձ
Շատ շտապ պետք է որ հենց հիմա իմ գումարը պրոյեկտի փոխանցվի հաշվի համարից, բայց շատ շտապ հենց հիմա է պետք։ Լսի, բանա, ոչ մի բան, ուղղակի Վիկտորիա Սիկրիթից բան եմ ուզում պատվիրեմ։ Չի, չեմ կարում։ Ես ուզեցի ինձ ասել, բայց այն օրը բան էին գարել, որ ու գումարները հանել էին։ Բայց հենց հիմա է պետք, 2 րոպեից ակցիան վերջանում է, եթե ես 2 րոպեից չառնեմ այդ, վսյո, էլ բանա, ոնց որ լիմիտնի է, ու եթե չլինի, ասենք լուրջ ահավոր կնեղանամ ու սյոմկի չեմ գա։ Ես ճիշտ հիմա կփորձեմ, կարող ա քո աշխատավարձից փոխանցես։ Հիմա կարելի է Սերգեյ։ Բայց չէ լուրջ։ Քարտի համար աս կպնում է։ Գուշ, մեխ կնեմ։ Ոչինչ, ոչինչ, շարունակի, սա վատ հաղորդում է շատ։ Սա չար հաղորդում է։ Ինչ։ Իրեմ ասել չեմ բախեցել։ Հա, հենց հիմա ես փոխանցում։ Ասա նայեմ, ես չի կարում փոխանցել, հետո մնացել է դեմ։ Այդ գուշ, ես կրնում եմ դեզ։ Սերոշ, կվերես, լուրջ գոշ։ Իմ համար սա շատ անկեղծ մի հատ էպիզոդ էր, գիտես ինչի, որովհետև հերոստատիտողին հետաքրքրում էր մի ընդհանուր մի հատ թեմա, դու գիտես ու մասին է խոսքը, մենք եք տեսան։ Ես քեզ օգտեցի, դու քո աշխատավարձ ես, դու շատ հեշտ ըստանաս ֆիլմի պրոդյուսերից։ Սերգեյ, դու լավ մարդ ես, ժողովուրդ ջան, տեսնում եք ֆիլմի պրոդյուսերները ինչպիսին են լինում։ Առանց կամուկացի ինքը որոշում էր ուղարկել Իրինայի աշխատավարձը 6 ամսվա 35,000 դրամա։ Իրինա, ես քեզ շնորհավորում եմ։ Կովի բարոյի հաշվին հենց հիմա, արդեն հենց հիմա, չէ՞, մի 12 ժամ բանտաստում կլինի այն գումարը, որ ես քեզ խոստացել եմ, դու հաղթել ես, իսկ ես հիմա քեզ խորհուրդ կտամ ստոպից հետո գնաս ու մաքրես քո ռեպուտացիան։ Այսքանով ես մի էպիզոդը տոկտոկի ավարտում եմ, բայց ես խոստանում եմ, որ եկող շաբաթ ավելի ուլտրավտանգավոր հյուրերի ես կընդունեմ ու դուք հաստատ կզարմանաք։